Վանի ախտամար գղզի Սուրբ Խաչյեգեցվո մեջ կադարվեցավ երկրորդ պատարակը աբաովական խիստ միջոցառումներու ներքև։ Պատարակի ընթացքին ներկաներուն աբաովության հսկեցին թրքական բանակին պատգանող ռազմական ուղղաթիռներ։ Իսկ ոստիկանությունը պագեց նաև ախտամար գղզի նավահանգիստանող հատվածը հետիոտն շարժումը ավելի մատչելի դարձնելու համար։ Ախտամար գղզի մեջ այս տարի նկատարելի էր հայաստանցիներու մեծ հոսք։ Հիշեցնենք, որ Թուրքիո կառավարության միջոցներով ախտամարի Սուրբ Խաչյեգեցին վերանորոգվեցավ 2007 թվականին, իսկ 2010 մարտին Թուրքիո մշակույթի նախարար Էրթուրուլ Քյանը հայտարարեց, որ Սուրբ Խաչի մեջ պատարակ իրականացնելու և եգեցվո կմպետին խաչ տեղադրելու արդոնությունը գայացած է և պատարակի մատուցման օր նշանակվեցավ սեպտեմբերի 2-րդ կիրագին, որ գզուկաթիբի Սուրբ Խաչի դոնին։ Սակայն պատարակեն մեկ ամիս առաջ թրքական իշխանությունները հայտարարեցին, թե տեխնիկ պատճառներով հնարավոր չէր եղած եգեցին խաչը դեղատրել մինչև պատարակի օրը։ Եվ Սուրբ Խաչ եգեցվո խաչը կմպետին դեղատրվեցավ պատարակեն 10 օր ետք սեպտեմբեր 30-ին և օծվեցավ Բոլսոհայոց պատիարքարանի հոգևոր խորհրդի առաջնորդ վարդապետ Թաթուլ Անուշյանի կողմից։